Հաջորդ շաբաթ երկրի գլխավոր ֆինանսատնտեսական փաստաթուղթը մտնելու է խորհրդարան քննարկման ու հաստատման, ինչին բնականաբար նախորդում է փաստաթղթի բազմակողմանի վերլուծությունն ու քննարկումը նախ կառավարությունում։ Գործադիր մարմնում բյուջե 2018-ին նվիրված նիստը վարում էր հանրապետության նախագահը։ Բակո Սահակյանը նախագիծը հավանության է արժանացրել, որովհետև այն իրատեսական է ու հիմնավոր կերպով արտացոլում է պետական քաղաքականության բոլոր ուղղությունները։ Գործնական ու գաղափարական ուղղվածությունը երկրի տնտեսական աճն է, ինչն էլ արտահայտվում է բյուջեի ծավալի հետևողական աճով։ Այսպես 2018-ի համար նույնպես հավակնոտ ծրագրեր են 8 թվեր։ 2018 թվականի համար այն նախատեսվում է մոտ 100 միլիարդ 300 միլիոն դրամի սահմաններում, որը գերազանցում է ներկա տարվա ծրագրացուցանիշը գրեթե 6 միլիարդ դրամով։ Դրականորեն են կանոնակարգվել նաև բոլոր աղբյուրները, որոնք բյուջեն ձևավորում են։ Խոսքն առաջին հերթին վերաբերում է միջպետական վարկին։ Եթե 2013-ին Հայաստանի Հանրապետության կողմից տրամադրվող վարկի ու սեփական եկամուտների համամասնությունը կազմում էր 58.5%-ը 41.5%-ի հարաբերակցությամբ, ապա 2018-ին նախատեսվում է 53.5 եւ 46.5%։ Տնտեսության աճի գլխավոր թիրախն անշուշտ պայմանավորված է լինելու հնայի բարձր տեմպերի ապահովմամբ։ Արցախը կարողանում է դինամիկ զարգացում ապահովել տարեկան միջինը 9.8% աճի ցուցանիշով, հաջորդ տարի ակնկալվող թիվը համարձակորեն 15% է։ Ներկայացնելով 2017-2020 թվականների իմ ծրագիրը, ես արդեն իսկ նշել եմ, որ նախատեսում ենք ապահովել 8-ից 10% միջին տարեկան տնտեսական աճ եւ 2020 թվականին հնան հասցնել 310 միլիարդ դրամի։ Բյուջեն լիարժեքորեն կատարելու համար պահանջվելու է նախատեսված ծրագրերի բարեխիղճ կատարում, միջոցների նպատակային օգտագործում, վերահսկողության բարձր մակարդակի ցուցաբերում։ Անդրադառնալով 2018 թվականի բյուջեի նախագծին, ուզում եմ նշել, որ սեփական եկամուտների մասով նախատեսված 44 միլիարդ 600 միլիոն դրամը ընթացիկ տարվա համեմատ ավել է 6 միլիարդ 600 միլիոն դրամով, ինչն իր հերթին բավականին բարձր ցուցանիշ է եւ այն ապահովելը կլինի տնտեսական ոլորտում հետևողական ու նպատակաուղղված աշխատանքի արդյունք։ Եթե նախկինում տնտեսական աճի հիմնականում պայմանավորված էր լինում հանքարդյունաբերությունում արձանագրվող հզորությունների ավելացմամբ, այժմ դրան գումարվում է նաև դինամիկ զարգացող տնտեսության այլ ճյուղերի տեսակարար կշիռը 60%-ի բերելով։ 2018 թվականի պետական բյուջեի եկամուտներ հնահարաբերությունը կազմի 15%, 2017 թվականի համար հաստատված 13.9%-ի դիմաց։ Ծրագրվում է հնայի ծախսերը ապահովել 34.5%-ով։ Դեֆիցիտը կկազմի 4.3 միլիարդ դրամ, 2017 թվականի համեմատ նվազելով 1.4 միլիարդ դրամով։ 2018 թվականի բյուջեն նույնպես սոցիալական ուղղվածության է, ոլորտի տեսակարար կշիռը կկազմի 45.2%։ Հաջորդիվ արտահանման խթանման ու գործարար միջավայրի ապահովման կետն է, որի շրջանակներում նոր ծրագրեր են կյանքի կոչվելու, հատկապես գյուղատնտեսության ոլորտում, շեշտը դնելով զարգացման ինտենսիվ մեթոդների, ոռոգման համակարգի բարելավման, բերքատվության բարձրացման, գյուղապրանքների ծավալների ավելացման ուղղությունների վրա։ 2018 թվականի պետական բյուջեում ստեղծում են նաև ֆինանսական հիմքեր հանրապետության տեղական ինքնակառավարման համակարգի բարեփոխումների եւ շրջանների ֆինանսական ու տնտեսական կարողությունների զարգացման համար։ Այս ուղղությամբ բյուջեի նախագծում նախատեսվել է 2 միլիարդ 200 միլիոն դրամ։ Շինարարության ոլորտում արձանագրվող բարձր տեմպերը նույնպես շարունակական են լինելու։ Կապիտալ շինարարության ծրագրի ծավալը հասնելու է 13 միլիարդ 200 միլիոն դրամի, որն էլ ուղղվելու է առողջապահության, կրթության, բնակարանաշինության ու այլ ոլորտներին։ Այս համատեքստում մեծ աշխատանքներ են տարվելու բարեգործական ծրագրերի ակտիվացման նպատակով։ Ապահովվելու են ծավալուն աշխատանքներ բնակարանաշինության ուղղությամբ ոչ միայն պետական բյուջեի, այլև ներգրավված եւ բարեգործական ռեսուրսներով։ Հայտարարվող բոլոր ծրագրերի իրագործումն Արցախում անշուշտ պայմանավորում են անվտանգության ու պաշտպանության հարցերի անվերապահ պահպանմամբ։ Այստեղ հասկանալի պատճառներով թվեր չեն հրապարակվում, սակայն ակնհայտորեն դրանք առաջնային ու խնայողության ոչ ենթակա են։ Այսուհետ էլ շարունակելու ենք անել հնարավորը բանակի մարտունակության հետևողական բարձրացման, զինված ուժերը ժամանակակից զինտեխնիկայով համալրման, զինծառայողների, վետերանների եւ հաշմանդամների սոցիալական կարիքների բավարարման ուղղությամբ։ Եզրափակելով խոսքը նախագահը համոզվածություն է հայտնել, որ երկրի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը կյանքի է կոչվելու մեծ պատասխանատվությամբ ու ուժերի անշեղ կենտրոնացմամբ։ Անհրաժեշտ է լինելու ցուցաբերել բարձր պատասխանատվություն եւ անպայման այս նշված ծրագրերը կյանքի է կոչվելու։